Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի պահպանողական կուսակցությունը պարտություն է կրել երկրի ամենախիտ բնակեցված հյուսիսային Ռայն-Վեսթֆալիա նահանգում անցկացված խորհրդարանական ընտրություններում։ Եթե 2010 թվականին այստեղ կայացած ընտրություններում քրիստոնեա դեմոկրատական միությունը հավաքել էր ձայների 34%-ը, ապա այս անգամ կուսակցությունը ստացել է ձայների ընդամենը 26%-ը, ինչը երկրորդ համաշխարհային պատերազմից հետո այս նահանգում պահպանողականների գրանցած ամենացածր ցուցանիշն է։ Հյուսիսային Ռայն-Վեսթֆալիա նահանգն իր բնակչությամբ համեմատվում է Նիդերլանդների, իսկ տնտեսությունը Թուրքիայի հետ։ Այս շրջանի ընտրությունները, որ անցկացվում են համընդհանուր ընտրություններից առաջ, համարվում են ցուցանիշ ամբողջ Գերմանիայի համար։ Կանցլեր Անգելա Մերկելը մոտ 18 ամիս անց պայքարելու է պաշտոնավարման 3-րդ շրջանի համար։